շնորհակալություն եմ հայտնում, որ հենց առաջի օրից դուք մեր կողքին եք, օգնում եք մեզ ազատագրենք մեր հայրենիքը, մեր երկրին այսքան չարիք բերած իշխանությունից։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր Գեղարքունիքի ժողովուրդը իրեն զգա շատ ապահով, շատ խաղաղ, շատ հարուստ եւ ապրի բարեկեցիկ կյանքով։ Դրա համար մենք պետք է միասին անենք գլխավոր քայլը, տանենք մեծ հաղթանակ եւ դրանից հետո տանելու ենք ուրիշ հաղթանակներ։ Հաղթելու ենք աղքատությանը, հաղթելու ենք վախը, միավորելու ենք մեր պառակտված ժողովրդին։ Մենք ամբողջ աշխարհին պետք է ցույց տանք, որ հայը նվաստացած չէ, հայը ուժեղ է, հայը արժանապատիվ է։ Դուք պետք է մեզ օգնեք հաղթել չարին։ Ճամբարակը պարտավոր է հաղթել չարին։ Մարտունին պարտավոր է հաղթել չարին։ Վարդենիսը պարտավոր է հաղթել չարին։ Գավառը պարտավոր է հաղթել չարին։ Սևանը պարտավոր է հաղթել չարին։ Մենք միասին տալու ենք չարի վերջը։ Փոփոխությունը գալիս է։ Հաղթանակը գալիս է։ Ուժեղ Հայաստանը գալիս է։